Այլ գոլորտուն գալուց հանդիպեցի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներից մեկին, որին հարգում եմ, միտեղ կարելի ասել ընկերություն ենք անում, եւ նրա մեղադրանքներն որ արդու լավ չերեցի, ես իշկենես մեր գլոխը պատասխանեցի, բայց նաեւ կուզեմ ձեր հարցերին նույնպես պատասխանած լինեմ։ Սարիկ Մինասյան կերպարը, երբ որ նոր նստել ժամանակավոր համայնքապետ, ես անձամբ գնացել եմ նրա մոտ, դուրս ծեծել եմ, ասել եմ, որ եղբայր, ինչով կարող եմ կօգնեմ, խնդիր չունիս, բայց այս մարդը կարմիր գծերն անցած մարդ է, եւ ես չեմ կարող ընդունել մեկ մարդու, որը կարմիր գիծ է անցել։ Եվ հիմա երբ որ ասում են, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության ինչպես Արթուր ինչպես բացատրություն տամ։ Մեր կուսակցությունը, որն որ բերել է մարդու, որն որ աբականե քաղաքի բյուջեն եւ փորձեք այդ մարդուն բերել իշխանության տարբեր մեթոդներով։ Մեր կուսակցության անդամները, որոնք որ ազգային ժողովի ամբիոնից վիրավորեն մարդկանց անվանելով հանցագործ, կրիմինալ, մեր մարդիկ, որոնք որ իրենց սեփական պետական ստրուկտուրաների հանդեպ ունին անվստահություն, այսինքն ինչ կկատարվեր կերնենք սենուրա դուք որ կնդրեք Մարդուն Գրիգորյանին, Վարդան Ղուկասյանին, դուք կրիմինալի հետ կբերեք, դուք որ կնդրեք դուք կբերեք Թալանը, բայց մոռանում էին նրանք, որ ոստիկանությունը, դատախազությունը, ԱԱԾ-ն, անտիկոռուպցիոնը, այնքան հակազդող ուժեր կան այսօր, որ թերագնահատել այդ ուժերի նշանակում է թերագնահատել կառավարության գործունեությունը։ Մեղադրել ինձ, որ ես պայքարել եմ ստի դեմ ճիշտ չէ, որովհետև ամեն երկրորդ խոսքը սուտ էր։ Դուք ինքներդ Սարիկ Մինասյանին վարկաբեկեցիք ամեն ձևով ինչպես կարողացաք։ Սարիկ Մինասյանը ոչ միտեղ մենակ չխոսեց, ամենտեղ ինչպես կարող է ժողովուրդը Սարիկ Մինասյանին ցեն տալ, երբ որ Սարիկ Մինասյանը Էմա Պալյան, Նազելի Բաղդասարյան, չգիտեմ ես մարդկանց հետ փողոցով կքայլեր ու գճվար մեկ, ժողովուրդը քաղաք ուրիշ քաղաք է։ Ինչպես կարող է քաղաք ընտրել քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, որը 70-ամյա մարդուն ուղղակի պրոստը տակ հանեցին ավտոյից, գետնին տվեցին, տարան, բաց թողեցին, խայտարակ եղան։ Ինչպես կարելի էր այս մարդկանց հավատալ, երբ որ Արտեմ Ղարաղազարյանի հանդեպ այս մարդն է լավ ճված որ Թուրքիայի կաթության քարտունը վերջում սուտ դուրս եկավ ու ինչպես ասեց Արտեմ Ղարաղազարյանը մնաց ֆուֆլու։ Ինչպես կարելի է մարդուն ընդունել, այս կուսակցությանը ընդունել, երբ որ Ռուբեն Մխիթարյանին չկարողանալով ուրիշ բան անել, չգիտեմ, կանչում են կանը։ Քնիչական ինչ որ տարեկանում պրավի համար։ Ինչպես կարելի է մարդկանց հարել եւ ցեն տալ, երբ որ Մարդուն Գրիգորյանի ընտանիքից տարան որդուն եւ հորը ձերբակալեցին, տարան անհիմն, երկրորդ օրը բաց թողեցին, անհիմն։ Բայց Մարդուն Գրիգորյանի պայվածքը, ժբիդը, այդ ասառնասրտությունը գերեց ամբողջ ժողովրդին։ Այսօր սաղ քաղաք դուր մասին խոսար, թե Մարդուն Գրիգորյանը տեսակ ինչ տեղա էր ինչը կայնաբերավ։ Սաղ քաղաք խոսար, տեսակ հրուպոն ինչը Սարիգին վարի տվավ։ Սաղ քաղաք խոսար, տեսակ Արտեմը ինչը բացահայտում երավ, խարիդարակ երավ, Սարիգին թողեց ֆուֆլու։ Դուք ուզեք նման տեխնացիով քաղաքապետ ընտրեք, չի ստացվի։ Եվ սրա մեղավոր հենց առաջին նիքն է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ես հիշեմ, որ մեր դեպքում կար, երբ որ չեմ հիշում ինչ է Սարիգի պահով զանգեց, խոսացինք բան, Սարիգ զգուշ էր, կողքից կպնքեզի վարիք ու դա։ Ես էլ եմ այդ խոսքերը Սարիգիս, եմ Սարիգ զգուշ էր, վեր հետ կաշխատին ու քեզի պրի վարի տան։ Բաստացի եղավ այն ինչ որ եղավ, Սարիգն առանց ՔՊ-ի ավելի շատ ցենք ունենար, բայց Սարիգն այսօր վարկաբեկված է ու շեմը հասնելու խնդիր ունի։ Այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նայելով նախանձվավ, ինչը լծեցին այս 3 հոգիները, 4 հոգիները դալիճը, տեքստիլի դալիճը, որ 650 տեղ է ինչքան գիտեմ, կայնելու տեղ չկար դալիճները, քաղաքացիական պայմանագիրը ստեղ մենց պրոբլեմ ուներ։ Քաղաքացիական պայմանագիրը օգտագործելով ողջ իշխանական ռեսուրսը փորձեց թատրոնի շենքի դիմացի ազատության հրապարակը լցնել, բայց չստացվավ մոդները։ Դա մեծ խնդիր էր,
ու ես չեմ կարող հասկանալ մարդկանց, ովքեր որ սուտ թեզերով մեզ իշխանություն կուզեն բերել, ինչպես Ծարիգն է։ Այսինքն ժողովուրդ ամբողջությամբ սուտ է։ Սուտ է կրիմինալի հետ կալը, սուտ է թալանի հետ կալը, սուտ է։ Այս քաղաքի միակ պայքարողը ես եմ։ Ոնց հիմար ոչ մի բան չի փոխվի։ Եթե քաղաքապետը չաշխատավ, նորից նույն process-ը կերտա։ Լավ է։